Բարև ձեզ, Արևմտյան Հայաստանի Պետական Հեռուստադիտության եթերի լուրերու հերթական թողարկումն է այսօր եթերով։ Հայրենիք Պաշտոնաթերթ։ Արևմտյան Հայաստանի ներկայացուցիչին հանդիպումները մագի մեջ։ Արցախի դպրոցները ներս հանդես ու կա դնչրե համույթը։ Ապրիլի 24-ը Ֆրանսիայի մեջ հայտարարվեցավ հայերու դեմ գդարված ցեղասպանության զոհերու հիշատակի օր, Անկարան թեմը։ Սուրյական քաղաքները կշարունակվին հրթիրագոցվիլ Իդլիբեն, խորհրդավոր բլուր Սեպաստիո մեջ։ Դիքրան Մանսուրյանի ռեկվիեմը հնչեր է Բարեկորց Քալուստ Գուլբենյանի Հոբելյանին նվիրված համերգին։ 1 ապրիլ 2019 թվականին թիվ 10-ը լույս տեսավ Արևմտյան Հայաստանի Հանրապետության ամենամսյա Պաշտոնաթերթը։ Պաշտոնաթերթը բարբերաբար կհրապարակվի ամենամսու սկիզբը արևմտահայերենով։ Մոտաբակային լույս պիտի տեսնե նաև թրքերեն և անգլերեն դարբերակները։ Պաշտոնաթերթը էլեկտրոնային դարբերակով հասանելի է հետևյալ հղումով։ Նկարում աջ կողմի ցախ պատկերված է Լազարո Փարին, Կորեայի ժողովրդա դեմոկրատական հանրապետության թեսպան Հան Թայ Սոնգը, Արևմտյան Հայաստանի ազգային խորհրդի ներկայացուցիչ Լիդիա Մարգոսյանը և Ժնևի աշխատանք կուսակցության նախագահ Ալեքսանդր Էնիլայնը։ Արևմտյան Հայաստան արևի օր դոնագադարության շրջանակները ներս մագի մեջ Կորեայի ժողովրդա դեմոկրատական հանրապետության պատվիրակությունը հանդիպում կազմակերպել է։ Սա արիթ հանդիսացավ, որպես Արևմտյան Հայաստանի պատգամավոր Լիդիա Մարգոսյանը շարունակ է ամրապնդել իր դիվանագիտական գաբերը մագի անդամ պետություններուն հետ և ներկայացնել Արևմտյան Հայաստանը։ Արցախի դպրոցներում մեջ հանդես ու կա դնչրե համույթը, ասոր մասին Արցախ պրեսի թղթակիցին հետ զրույցին ասել է դնչրե ավանդական երկի ու բարի համույթի բարձրույց Մանու Քարությունյանը։ Համերգային ձրագրի մեկնարկը դրվել է ապրիլի 9-ին Մարտագերդի շրջանի առաջացոր և Վանք գյուղերուն մեջ։ Ան նշել է, որ ձրագրի շրջանակները ներս համույթի անդամները կներկայացնեն հայասկային երգերն ու բարերը, ինչպես նաև կբատմեն անոնց առաջացման պատմությունները, կբացատրեն բարերու կատարման ճիշտ չարժումներն ու ցևերը։ Մեր այն հարցին, թե ինչպես ընդերվել են դպրոցները համերգներու համար, մեր զրուցակիցը պատասխաներ է, որ անոնք այս գրթօջախներն են ուրգուսության վի ասկային երկ ու բար արարգան։ Ֆրանսիայի տարածքին ուժի մեջ մտավ օրենքը, որոն ապրիլի 24-ը հայտարարվեցավ որպես հայերու դեմ իրագործված ցեղասպանության օր։ Օրենքը խստորեն դատաբարդող Անկարան զայն որակեց որպես ոդնցկության օրինակ։ Օրենքին դա գստորակրեց Ֆրանսիայի նախագահ Էմանուել Մակրոնը։ Հրամանակերը հրապարակվեցավ Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի Ֆրանսա գտնվելու ժամանակ։ 3 կետե փակացած հրամանակիրն ստորագրվել է նախագահ Մակրոնի ու վարչապետ Էդուարդ Ֆիլիպի կողմէ։ Որոշման մեջ կհիշեցվի, որ Ֆրանսան 2001 թվականի հունվար 29-ին բաշխորաբար ջանցեր է հայրու դեմ գդարված ցեղասպանությունը և ապրիլի 24-ը հայտարարվել է որպես հայոց դեմ գդարված ցեղասպանության հիշատակի օր։ Որոշման համաձայն ամեն տարի ապրիլի 24-ին Փարիզի մեջ տեղի պիտի ունենա պաշտոնական պետական արարողություն։ Մյուս քաղաքներն ներս հիշատակի արարողությունները կմնան քաղաքապետներու հայեցողության տակ։ Ֆրանսիայի այս որոշման թեմ Անկարան նախագահականի հաղորդակցության նախագահ դոկտոր Ֆահրեդդին Ալթունը Մակրոնի որոշումը որակեց որպես էժանակին պոպուլիզմ։ Թուրքիո արտգործնախարարությունն էլ իր հերթին նշել է, որ որոշումը բացասապար կանդրադառնա երկու երկիրներու հարաբերություններուն վրա, ավելցնելով, որ Մակրոնը պիտի հիշվի որպես պատմությունը քաղաքականացնող պոպուլիստ առաջնորդ։ Ֆրանսան Օսմանյան գաշրության մեջ հայրու դեմ դեղի ունեցած իրադարձությունները 2001 թվին ջանցերը որպես ցեղասպանություն և ապրիլի 24-ը ջանցերը որպես ցեղասպանության հիշատակի օր, այն ընդգրկված էր 2017 թվականի նախագահ Մակրոնի նախընտրական խոստումներուն մեջ։ Իդլիբի շրջանին գուտակված ահապեկչական խմբավորումները գշարունակեն ապագայունացնել շրջակա շրջանները։ Բարբերաբար հրաթաթարի խախտումները սովորական երևույթ դարձած են, սակայն վերջին շրջանին ավելցեր են հրթիրագործման դեպքերը։ Սուրյո մեջ պատերազմող գոմերու հաշտեցման կենտրոնի ներկայացուցիչ գեներալ մայոր Վիկտոր Կուպչիշինը կդեղեկացնե, որ օրվա ընթացքին ահապեկիչները հարձակման ենթարկվել են Ջուբելզարուրին 2 անգամ և Լատակիա նահանգի այն ալ արա համանահանգի Թելփազամ քաղաքներն ու Հալեբի հետազոտական կենտրոնը։ Սա ևս փայլում մեկ վկայությունն է այն բանին, որ թուրքը գոմե աչակցություն ստացող Իդլիբի կոդին փնավ պատրաստ չէ խաղաղության, ավելին հնարավոր բոլոր միջոցներով վնաս կհասցնի սուրյական գարավարական ուժերուն։ Արևմտյան Հայաստանի Սեպաստիո Հաֆիկի շրջանի Թուրլ Մուշկյուղին մոտ կգտնվի ձակակատ կոչվող թումբը, որ մեծ հետաքրքրություն գարաճացնե այցելուներուն և թիտողներուն մեջ։ Հերու են նայողին մոտ մեծ անցքի դպավորություն ցկող փոսը իրականության մեջ ցերագերտ թունել է։ Թեր հայտնի չէ, երբ և որու կողմ է փորվել 30 աստիճանի լանջին վրա բացված և 152 աստիճան է փակացած թունելը։ Անհասանելի է ընդամենը 34 մետր խորության վրա և ունի 55 մետր երկարություն։ Ավելին հայտնի չէ,
Քյուղի դարից բնակիչներու վկայությամբ քյուղը առաջեղեր է հայկական եւ կոչվեր է Քևրե, ավելի ուշ վերապոխվեր է Թուրուլմուշի։ Այդ տեսակ քաղնիկը չբացահայտված թունելը հետաքրքիր ենթադրություններու տեղի կուտա, որպես քաղնի կետնանցում կարանցավ Չուրով լեցուն դարած եւ այլն։ Պորտուգալահայ գործարար եւ բարեկորց Կալուս Գյուլբենկյանի 150-ամյակին առիթով Լիսբոնի Մանրոք եկեղեցին մեջ կայացել է համերգային ծրագիր, որուն ընթացքին հնչեր են մայստրո Դիքրան Մանսուրյանի Ռեկվիեմը եւ Արվո Բյարդի Աթամի ողբը ստեղծագործությունները։ Երեկոյին հանդես եկել են սոպրանո Սեսիլիա Ռոդրիգեսը, Արմանդո Բոսանդեն, Գյուլբենկյան երգչախումբն ու նվագախումբը, դիրիժոր Դոնու Գալուստեի ղեկավարությամբ։ Արեմտյան Հայաստան ծնած Կալուս Գյուլբենկյանը, որ կյանքի վերջին դարիներն անցուցել է Պորտուգալիո մեջ, միշտ երազել է Հայաստան գալ եւ իր ամբողջ կարողությունը գտակել Հայաստանին, ցավոք մեծ բարեր արիցանկությունը չիրականացած։ Այսօրվա համար նախատեսած էինք այսքանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք դնչրի ավանդական երգի ու բարի համույթ՝ Ետ ու արագ։ Սալվադյան փոխական դարձերակը ներկայացված արեմը դեմ Հայաստանի պետական հերոսադեսության բաստոնական գայթեր չեն, մնացեք խաղաղությամբ։